Ջեդո պեդոն։ Գերացին զուր տղեն կկարքեր։ Հաց ու զադի պատրաստութեն տեսած են, մանցեր էր զուրանց մարդ ու բարեկամ կանչեն, ուդեն, խմեն, ուրախնեն։ Հեր տղին ասեց. Գնա ռեսի հոդեն, տես, մեր բարեկամներուց սուվար կա, թե Ջեդո պեդոն լեոնի եղավ, հմալ կիս բերնով կանչե, թե գավ աղեք, թե չէ գավ դհա աղեք։ Դղեն կերթա զուրանց բարեկամներ կկանչե, աս Ջեդո պեդոն լե կտիսնա, ձերկ կտնե վեր բերնին կսե, Քերի պեդո, հրամե էր թակ տուն, իմ պապ կկանչե։ Ջեդո պեդոն կլխու գնգնա կսե, Քու պապ կկանչե։ Կկանչե, էդի հասկացանք։ Իդա քու ձերկ, հորին իստրե վեր բերնին կկանչիս։ Դղեն լեթե իմ պապ նսեց, որ Ջեդո պեդոն տեսար, կես բերնով կանչե, ես լե կես բերնով կանչեցի։